Ռուբեն Ռուբինյանն ընտրվել է 9-րդ գումարման ազգային ժողովի նախագահ։ Գերիների եւ պահվող անձանց վերադարձի հարցն ամենօրյա աշխատանքի մաս է։ Ռուբինյան։ Իրանի հետ նոր բանակցություններ կսկսվեն։ Թրամփ։ Հորմուզի նեղուցով նավթի առաքումները լիովին չեն դադարել, չնայած Իրանի եւ Միացյալ Նահանգների միջև համաձայնագրի բացակայությանը։ CNN։ Իրանն այս պահին Օմանի հետ քննարկում է Հորմուզի նեղուցով ժամանակավոր անվտանգ անցուղու ստեղծման հարցը։ Բաղայեի։ Իսրայելի նոր հարձակումից հետո Գազայի հատվածում առնվազն 19 մարդ է զոհվել։ Բելգորոդի ջրամբարը ծանծաղել է ուկրաինական ավիահարվածներից հետո։ Հունաստանում հրշեջ ուղղաթիռներ են բախվել, կա 2 զոհ։ Աթենքից հյուսիս-արևմուտք բռնկված հրդեհը ոչնչացրել է ավելի քան 100 տուն։ Մարոկոյից Սեուտա անցնելիս զոհվածների թիվն անցել է 70-ը։